Բարեցեց իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք հաղթելու ենք ռազմահայրենասիրական եւ իրավապաշտպան ՀԿ նախագահ թուրք-քրդական հարցերով անկախ փորձագետ Կարեն Հովանեսյանին եւ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ամբիոնի ասիստենտ իրավագետ Արտյոմ Տոնյանին։ Շնորհակալություն բարի հայրավերն ընդունելու համար։ Օրվա քննարկելիք թեման անխախտ եղբայրություն զորավարություններն են, հա, որոնք տեղի են ունենում Նախիջևանում, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ համատեղ։ Կուզեի սրա վերաբերյալ, հա, ձեր կարծիքը, ի վերջո այն ավարտվում է արդեն եւ ինչ ունենք եւ ինչպես պիտի դիմակայինք սրան եւ ինչպեսին պիտի լիներ հասարակ հայաստանյան արձագանքները։ Սկսենք շատ լավ։ Փորձեմ ես սկսել։ Նու այո, վաղ ավարտվում են զորավարժությունների, ավարտվում է զորավարժությունների նշված փուլը եւ թերեւս մի քանի կետեր փորձենք առանձնացնել, որոնք հետաքրքիր են Հայաստանի ազգային շահի եւ ընդհանրապես ազգային անվտանգության տեսակետից։ Ըստ իս Թուրքիան միանգամից մի քանի ուղերձ է հղում, հատկապես թուրքական գործոնն եմ ցանկանում առանձնացնել, մեկը որ փորձում է ավելի ամրապնդել իր ռազմական ներկայությունը Նախիջևանի տարածքում, նորություն չի, որ Թուրքիան ռազմական ներկայություն ունի Նախիջևանի տարածքում, բայց այս զորավարժություններով փորձում է ավելի ակտիվ ներգրավել այս տարածքում եւ ավելի ցցուն ցույց տալ իր ռազմական ներկայությունը Նախիջևանի տարածքում։ Երկրորդ գործոնը թերևս կարող է ուղղակիորեն ուղերձ լինել Հայաստանի Հանրապետությանը, որ հնարավոր ռազմական գործողությունների դեպքում ինքը ունենալու է ռազմական ներկայությունը Նախիջևանի տարածքում եւ փորձի հնարավոր տարբեր սցենարների պարագայում հղել ուղերձ Հայաստանի, որ գործ է ունենալու թերևս նաեւ Թուրքիայի Հանրապետության հետ այդ տարածքում, եւ երրորդը ըստ իս սա ուղերձ է նաեւ Ռուսաստանի Դաշնությանը եւ Իրանի Իսլամական Հանրապետությանը, որովհետեւ տարածքում կա գերտերությունների մրցակցություն որոշակի, եւ գիտենք, որ այդ մրցակցության մեջ ներգրաված է եւ Թուրքիայի Հանրապետությունը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ նաեւ Ռուսաստանի Դաշնությունը։ Հետաքրքիր է հատկապես անվանումը, որովհետեւ անխախտ եղբայրություն, չէ՞, այդ նույն անվանումը գիտենք, որ 2012 թվականից սկսած զորավարժություններ են անցկացնում նաեւ ՀԱՊԿ անդամ երկրները, ընդ որում դրա մի փուլը անցկացվել է նաեւ 2015 թվականին, եթե չեմ սխալվում, Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այս պարագայում Թուրքիայի եւ Ադրբեջանի դեպքում սա առաջինն է նման անվան տակ, բայց իրականում անգամ 19 թվականին տասկում երկու պետությունները համատեղ այլ զորավարժություններ են հասկացրել, իհարկե ոչ Նախիջևանի տարածքում, Մուստաֆա Քեմալի զորավարժությունը, Անադոլուի, հա, եւ այլն տարբեր ֆորմատներով համատեղ զորավարժություններ անցկացրել են թերևս այս պահին, այսքանը կլսենք։ Պարոն Հովանեսյան, դուք ինչ օտանգներ տեսնում, հա, մենք Հայաստանում զբաղված ենք նման ներքաղաքական ինտրիգներով, Թուրքիա եւ Ադրբեջանը լայնամասշտաբ զորավարժություններ են անցկացնում։ Իրականում այս զորավարժությունները իրենցից վտանգ ներկայացնում են որոշակի առումով, չեմ ցանկանում այսպես խոճապահար ինչ-որ հայտարարություններ, բայց եւ այնպես վտանգավոր տարրեր կան այս զորավարժությունների մեջ։ Պետք է ասեմ, որ 2019 թվականի հունվարից, այսինքն 2019 թվականի սկզբից մինչ այս պահը, Ադրբեջանը բազմաթիվ զորավարժություններ է անցկացրել, ընդ որում համատեղ զորավարժություններ։ Պետք է նաեւ այստեղ շեշտադրեմ, որ զորավարժությունները եղել են ոչ միայն հետևակի համար, այլ բացառապես նրանք եղել են հատուկ նշանակության ստորաբաժանումների համար եւ հրետանու համար։ Այսինքն այս զորավարժությունները, թե այս զորավարժությունները, թե նախորդ համատեղ զորավարժությունները բացառապես կրում են մարտավարական տակտիկական զորավարժություններ կոնկրետ ինչ-որ իրավիճակի համար։ Տվյալ դեպքում իսկապես Նախիջևանում տեղ ունեցող զորավարժությունները նախև առաջ սկզբից այս զորավարժությունները որպես զորավարժություններ չէին ներկայացվում, այլ ընդհանրապես մարտավարական կրակային ինչ-որ պարապմունքներ էին ներկայացվում, այնուհետև որոշակի այդ ինֆորմացիայի արտահոսքից հետո այլևս չկարողացան թաքցնել, որ իրականում տեղի ունենում զորավարժություններ, նույնիսկ արդեն սկսեցին նշել, թե ինչ զորամիավորումներ կամ ինչ ստորաբաժանումներ են ընդգրկված այս զորավարժությունների մեջ։ Անխախտ եղբայրություն 2019-ը թերևս Ադրբեջանի եւ Թուրքիայի համար այս փուլում կարող եմ ասել բացառիկ է նրանով, որ այստեղ
տեղի է ունենում հետևյալ մարտավարական գործողությունները, հա տակտիկական գործողությունները։ Նրանք փորձում են հայտնաբերել միամուր, հայտնաբերել թիրախը եւ խոցել թիրախը։ Ընդ որում սա տեղի է ունենում, ինչպես քիչ առաջ նշեցի, ոչ թե հետևակի համար, այլ հեռահար զենքերի տվյալ պարագայում հրետանու համար։ Հիմնական թիրախավորումը ըստ իմ ունեցած տեղեկությունների ճանապարհներն են, ճանապարհահատվածներն են, այսինքն այն կարևոր ստրատեգիական, ռազմավարական ստրատեգիական ճանապարհները, որոնցով մենք իրավիճակների զարգացման դեպքում պետք է այս կամ այն տեխնիկա, ռազմական տեխնիկան անցկացնենք այդ ճանապարհներով։ Նրանք փորձում են այդ ճանապարհների վրա կենտրոնանալ եւ ճանապարհները վերցնել իրենց վերահսկողության տակ։ Եթե վերցնենք տարածաշրջանային առումով, թե ինչպես է այն դիտարկվում, այստեղ պետք է փաստեմ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան փորձում են այս զորավարժությունների անվան տակ Նախիջևան բերել որոշակի, այ Թուրքիայից Նախիջևան բերել որոշակի քանակությամբ զենք, զինամթերք, զինտեխնիկա, եւ սրա մասին եւ թողել այստեղ։ Սրա մասին փաստում են նաեւ այն հայտարարությունը, որը վերջին շրջանում տարածվում է թե ադրբեջանական, թե թուրքական մամուլում, այն է, որ Ադրբեջանում տվյալ դեպքում Նախիջևանում եւ Իգդիրում ՊԿԿ-ի ակտիվացումը բերում կապում են Հայաստանի հետ կամ հայկական ինչ-որ տարերի հետ, եւ հենց սա փորձում են նրանք սրանից ելնելով, որ Թուրքիան հատկապես հետագայում փորձելու է պատճառաբանել, թե մեր սահմանները անվտանգ չեն Նախիջևանյան, եւ մենք փորձելու ենք ինքներս այդ սահմանը պահել, որպեսզի ՊԿԿ-ից վտանգ չլինի, քան հայերը, այսպես ասած, չակերտավոր ՊԿԿ-ին չհովանավորեն։ Պարտոնյան, այն որ զինտեխնիկան հա կուտակվում է, թերևս որևէ փորձագետ չի հերքում, ի վերջո չեք կարծում, որ նաեւ այստեղ մեր մեղավորությունն է, հա, մենք վերելակային դիվանագիտությամբ ի վերջո նպաստեցինք նաեւ, որ այդ զինտեխնիկան մեր քթի տակ, այսպես ասած, կուտակվի։ Ինչպես պիտի վարվենք այս դեպքում եւ Իրանը ինչ շահեր ունի այստեղ։ Կարծում եմ նշված համատեքստում փնտրել Հայաստանի Հանրապետության համապատասխան գերատեսչությունների ուղղակի մեղավորությունը ճիշտ չէ, որովհետեւ իրականում զինտեխնիկա Նախիջևանի տարածքում կուտակվում է ավելի վաղ շրջանից եւ դա տեղավորվում էր թերևս թուրք-ադրբեջանական համագործակցության տարբեր ոլորտների, այդ թվում նաև ռազմական ոլորտի համատեքստում կարծում եմ, որ ուղղակի մեղավորություն Հայաստանի Հանրապետությունը այս պարագայում չունի։ Պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանում ոչ մի աննշանակ են ընկալվում ռուսական 102-րդ ռազմաբազային ներկայությունը Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի ռազմավարական գործընկերներ Ռուսաստանի Դաշնությունը, եւ փորձում են այս կերպ որոշակի հակակշիռ ստեղծել ռուսական ռազմական ուժի ներկայությանը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Նորից եմ կրկնում, թերևս անվանումը պատահական չի, եթե նայեք, համընկնում է ՀԱՊԿ համապատասխան անվան զորավարժության անվան հետ, եւ կարծում եմ պետք է խնդիրը դիտարկել այդ համատեքստում, ոչ թե Հայաստանի ուղղակի մեղավորություն, այլ հակառակ կողմի, այսպես կոչված պրևենտիվ կամ պատասխան գործողության համատեքստում։ Պարոն Մայիսյան, կարող էինք այնպես անել, որ այդ զինտեխնիկան չկուտակվեր կամ որևէ կերպ դիմակայել դրա։ Իհարկե չեն կարող, քանի որ դա, ինչպես գործընկերը նշեց, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև կնքված որոշակի ռազմական պայմանագրերի պարտավորությունների մեջ մտնող զորավարժություններ են, եւ այստեղ, այսպես ասած, արտաքին որևէ ուժ, ուժի միջամտություն չէր կարող լինել դե ֆակտո։ Այլ հարց է, թե մենք ինչպես պետք է կարողանանք դիմակայել այդ զորավարժություններին, այդ տեղեկատվական հզոր ալիքին, արդեն այդ հարթության մեջ իսկապես մենք անելիք ունենք, եւ մենք պետք է կարողանանք այդ զորավարժություններին հակնդեմ, այսպես ասած, գործողություններ իրականացնել։ Փաստացի վերադառնանք Ղարաբաղ, հա, խորագրի ներքո, նաեւ քաղաքասարակությանն են պատրաստում որոշակիորեն Ադրբեջանը։ Մենք որ պատրաստում ենք մեր հանրությանը եւ ինչպես։ Ինչու ենք պատրաստում խաղաղության թե պատերազմի։ Այս դեպքում պաշտպանվելու, որովհետև ըստ էության զինտեխնիկա է կուտակվում սահմանը։ Կարծում եմ Հայաստանը ունի այս ոլորտում որոշակի անելիքներ, քանի որ իշխանել այո միջազգային իրավունքի իրավիճակի տարբեր մեկնաբանությունների համատեքստում, այո, գուցե եւ ընկալելի է խաղաղության կոչերը եւ ընդհանրապես հասարակություններին խաղաղության նախապատրաստելը, բայց պետք է հասկանալ, որ Հայաստանը
նախահարցը կողմ չի եւ Հայաստանը հենց ինքը խաղաղության իր զինված ուժերով եւ բանակով խաղաղության երաշխավորն է տարածաշրջանում հատկապես այս հակամարտության համատեքստում եւ եթե կա երկիր, որ պետք է իր հասարակությանը նախապատրաստի խաղաղության, ապա դա ադրբեջանական հանրապետությունն է եւ չնայած որպես կանոն կոչերը հնչում են ուղված երկու կողմերին, սակայն կարծում եմ այս համատեքստում պետք է ուշադրություն դարձնել, որ դրանք դառնան ուղղորդված եւ ավելի շատ ուղղված լինեն ադրբեջանական հանրապետությանը, որովհետեւ հենց ադրբեջանական հանրապետության տարածքում է անգամ դիպրոցական դասագրքերի մակարդակում քարոզվում ոչ թե խաղաղություն, այլ պատերազմ, հասարակությանը տրամադրում են ոչ թե խաղաղության, այլ հենց պատերազմի եւ հակահայկական տրամադրությունների սերացման են տանում իրենց հասարակության շրջանում, այս կառումով կարծում եմ ամեն ինչ համենայն դեպս մեզ համար եւ հայաստանյան համապատասխան կենտրոնների համար շատ պարզ է եւ սա պետք է ընկալելի լինի նաեւ հասարակության համար։ Բան հայցան մեզ պատրաստում են խաղաղության, ադրբեջանի հասարակությանը պատրաստում են Ղարաբաղ վերադառնալուն, Շուշին գրավելուն եւ այլն եւ այլն։ Որքանով է համարժեք այս երկու հասարակությունների այն ինչ կատարվում է Հայաստանում իրականում խաղաղության այդ պատրաստելու գործընթացը իսկապես դա շատ ողջունելի, շատ կարևոր է, ընդհանրապես պատերազմները վատ են, մենք բոլորս դրա մասին գիտենք, բայց կա նաև հարցը մյուս կողմը, արդյոք դիմացը կամ հակամարտող կողմը պատրաստ է խաղաղության, այստեղ հենց այդ հարցը պետք է քննարկենք, պետք է նշեմ նաև, որ մեր Արցախի այս սահմանագիծը, չի առաջնագիծը, ամենաշատը հայկական կողմը ունի բնակավայրեր, որոնք մոտ են առաջնագծին հենց, այսինքն անմիջապես գտնվում են կրակի տակ, եւ Արցախը թիվ 1 կամ Հայաստանը թիվ 1 այսպես ասած խնդիր ունեցողն է խաղաղության համար, քանի որ Արցախում չեն լինում ներդրումներ, միջազգային բանկեր Արցախում չեն աշխատում, կազմակերպությունները ներդրումային չեն աշխատում, զուտ նրա պատճառով, որ այնտեղ չկա խաղաղություն, այսինքն Արցախը թիվ 1 այսպես ասած ցանկալի կողմն է խաղաղության, այնպես որ մենք միշտ պատրաստ ենք խաղաղության։ Այլ հարց է, թե ադրբեջանական կողմը ինչպես է այն պատրաստում կամ ինչպես է այն անցկալում։ Քանի որ Հայաստանում իշխանությունը իշխանության բարձր մակարդակով խոսվում է խաղաղության մասին եւ դա ընկալվում է նորմալ, բայց Ադրբեջանում, եթե իշխանությունը խոսա խաղաղության մասին, ապա դա նորմալ չի ընկալվի, դրա համար հենց Ադրբեջանի իշխանությունը հասարակության մակարդակով փորձում է հենց հասարակության մեջ, այսպես ասած, ռազմահայրենասիրական էլեմենտներ ներմուծել, հենց դրա բառապացույցներ հունիսի 5-ին վերադառնանք Ղարաբաղ ակցիայի շրջանակներում այդտեղ ունեցած քայլերներ, որը Բաքվից մեկնարկվեց, պետք է ասեմ, որ առանց վերնախավի իմացության 3 օր չէին քայլի եւ հասնեին Հորադիս եւ այնտեղից փորձեին կազմակերպել սահմանի անցում, եւ այստեղ հատուկ պետք է նշեմ, որ ադրբեջանական կողմը, երբ որ տալիս է տեղեկատվություն սահմանի իրավիճակի մասին, անպայմանորեն այնտեղ իրենք շեշտում են թշնամի բառը, այնինչ հայկական կողմը միշտ հակառակորդ կողմն է շեշտում, սա եւս միգուցե մանդրուք է, բայց հենց ամեն ինչ մանդրուքների մեջ է եւ ակնհայտ է դառնում, որ իսկապես ադրբեջանական ղեկավարությունը, կառավարությունը իր հասարակությունը ոչ թե պատրաստում է խաղաղության, այլ հակառակը պատրաստում է, այսպես ասած, Ղարաբաղը ազատագրելուն։ Պարտոնյան, ապրիլյան պատերազմից հետո ոստեյության Ադրբեջանը մեկը մյուսի հետևից զորավարժություններով է զբաղված։ Մենք զբաղված ենք քննիչ հանձնաժողով ստեղծելով եւ քննելով ինչ է տեղի ունեցել ապրիլյան պատերազմին։ Ի վերջո, սա ճիշտ ճանապարհ է, թե ոչ, հաշվի առնելով, որ ի վերջո մենք ընդունում ենք, հա, որ ապրիլյան պատերազմը մենք հաղթել ենք, պարտվող կողմը Ադրբեջանն էր եւ իրենք առնվազն պետք է առաջին հերթին քննիչ հանձնաժողով ստեղծի։ Կապված հարցը թերևս պետք է մեկնաբանվի տարբեր համատեքստերում, եթե փորձենք խոսել, թե ինչպես է ներկայացվում յուրաքանչյուր հասարակության մոտ, ապա այո, անկախ արդյունքից ադրբեջանական հասարակությունը փորձում է սա ներկայացնել որպես հաղթանակ, եւ սա մենք պետք է ներկայացումը ադրբեջանական հասարակության մոտ որպես հաղթանակ հաստատենք եւ գիտակցենք, սա ընկալենք որպես հաստ, այո, փորձում են ներկայացնել որպես հաղթանակ, ընդանուր առմամբ Ադրբեջանը տևական ժամանակ խնդիր ունի հոգեբանական կարևոր խնդիր լուծելու, քանի որ գիտեք Ղարաբաղյան
պատերազմի տարիներից հետո մոտավորապես 25 տարի սեփական հասարակությունը պարտվողական հոգեբանություն ունի եւ շատ լուրջ խնդիր ունեն այդ հոգեբանությունը հաղթահարելու։ Եթե դուք թերթեք ադրբեջանական հանրապետության դիպրոցական դասագրքերը, անկամ վերջին, ասենք 2018 թվականի վերահրատարակված տարբերակները, ապա նույնպեսի իրավիճակ կտեսնեք նաեւ Նախիջևանյան դեպքերի հետ կապված, որը ներկայացում է որպես մեծ հաղթանակ, գյուղերի գերավում եւ այլն, բայց մենք գիտենք, որ իրականության մեջ ամենևին այդպեսին չի, այլ է խնդիրը, որ մենք պետք է ուսումնասիրենք մեր հակառակորդին, ուսումնասիրենք, թե ինչպես են ներկայացվում իրադարձությունները ադրբեջանական հասարակության մոտ եւ դրանք ընդունենք որպես փաստ եւ աշխատենք արդեն գողություն ունեցող փաստի հետ իրենց պարագայում մոտավորապես։ Այս դեպքում մենք պետք է զորավարժություններով զբաղվենք, թե քննի չանձնաժողովներով, պարոն Անսյա։ Կարծում եմ եւ երկուսով է, եւ զորավարժությունները եւ քննի չանձնաժողովը, ինչու քննի չանձնաժողովը միգուցե այն բանը լինի դառնալու, որը հետագայում բարձելու է որոշակի հանգամանքներ ապրիլյան պատերազմից։ Քննի չանձնաժողովի հետ կապված ես պետք է ասեմ այնքանով է ճիշտ, որքանով որ պետք է, որքանով որ կծառայի իր նպատակին, եթե այն որոշակի քաղաքական, փորձեմ որոշակի քաղաքական, այսպես ասած, վրիժառության հա տարեր պարունակի, որոշակի ինչ որ դիվիդենդների համար, ապա միանշանակ այդ հանձնաժողովը անելիք չունի, պետք չի այդպիսի հանձնաժողով։ Իսկ եթե այդ հանձնաժողովը այն հանձնաժողովն է լինելու իսկապես, որը քննելու է դեպքերը ընդ որում գաղտնիության պայմաններում, քննելու է դեպքերը եւ անհրաժեշտության դեպքում նաեւ ռազմական տրիբունայում է քննելու, դա արդեն այլ հարց է, դա ողջունելու է միանշանակ։ Իսկ զորավարժությունները, պետք է ասեմ, որ զորավարժությունները իրենք իրենցից մեծ ծախսեր են պահանջում եւ հստակ, այսպես ասած, Ադրբեջանին հակառ գնալու համար իրականացնել զորավարժություններ, դա նաեւ նույնպես այդքան իրատեսական չի եւ ցանկալի չի, քանի որ շատ ավելի լավ է փոքր, հա, զորավարժություններով, այսպես ասած, իրենց այդ ժամկետային, ժամկետների մեջ տեղավորվող զինավարժություններով, զորավարժություններով իրականացնել գործողություններ, մարտավարական տակտիկական պարապմունքներ, քան Ադրբեջանին ի ցույց դնելու համար գնալ գլոբալ զորավարժությունների, որը հսկայական ֆինանսական միջոցներ է պահանջում։ Պարոն Կոնոյան, տարածաշրջանում Իրանը ինչ դերակատարություն կարող է ունենալ, հա, մեզ համար, երբ որ Ադրբեջանն ու Թուրքիան ըստեյության միավորված փորձում են ինչ-որ գործողությունների դիմել։ Հաշվի առնելով նաև, որ Հայաստան-Իրան հարաբերությունները վերջին շրջանում ու այդպես էլ, հա, արդյունքներով աչքի չեն ընկնում։ Եթե թույլ տաք մի լրացում կամ ավելի ճիշտ հավելում մեր գործընկերոջ ասացին զորավարությունների հետ կապված, ապա առաջ անդրադառնամ նաև այս հարցին։ Այո, զորավարժությունները իշքան էլ ինտենսիվ անցկացվում են ադրբեջանական հանրապետության տարածքում, կախված նրանից, անկախ նրանից, թե ինչ խնդիր է դնում ռազմաքաղաքական ղեկավարությունը իրենց, սակայն սա միանշանակ չի ընկալվում նաև ադրբեջանական հասարակության մեջ։ Եթե դուք հետևեք տարբեր քննարկումների, ֆորումների, սոցիալցային քննարկումների, ապա կտեսնեք, թե ինչպիսի մեծ դժգոհություն կա ադրբեջանական հասարակության մոտ այդ զորավարժությունների հետ կապված։ Ի վերջո 25 տարի ծախսվում են միջոցներ, ի վերջո 25 տարի լարվածության մեջ են պահում սեպական զինված ուժերը եւ ըստ էության որևէ արդյունք չկա, իշքան էլ փորձեն սա հաղթանակ ներկայացնել, բայց հասարակության զգալի հատվածի մոտ այնուամենայնիվ սա չի ընկալվում որպես հաղթանակ, թե ապրիլյանը, թե հետագայի մանր-մունր գործողությունները։ Գալով ձեր հարցին, ապա Իրանը իրոք կոնկրետ Նախիջևանի տարածքում շահագրգիռ կողմ է եւ կարելի է սա մեկնաբանել նաեւ որոշակիորեն գործողություն, որը կարող է ավելի սերտացնել հայ-իրանական հարաբերությունները, որովհետև ի վերջո Իրանը մեծ խանդով է վերաբերում թուրք-ադրբեջանական ցանկացած գործակցության, առավել ևս եթե այդ գործակցությունը վերաբերում է ռազմական ոլորտին եւ առավել ևս եթե այդ ռազմական ոլորտը տեղափոխվում է համագործակցությունը ռազմական ոլորտում, տեղափոխվում է Նախիջևանի տարածքը, Իրանը ամենևի պատական պետություն չի այս տարածաշրջանում եւ առանձնապես անտարբերել չի նշված տարածքի նկատմամբ, սա անպայման պետք է հաշվի առնել։ Կարծում եմ, Հայաստանը ունի անելիք համենայն դեպս այս փուլում ավելի ակտիվ համագործակցության Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ այդ համագործակցությունը պետք է ոչ միայն քաղաքական եւ տնտեսական հատվածներում լինի ակտիվ, այլ նաեւ համենայն դեպս այս տիպի դեպքերի ֆոնին հետնապատկերում պետք է նաև փորձել ավելի ակտիվ համագործակցել կամ համագործակցության դուր բացել նաև ռազմական
ոլորտի համար պետք է հաշվի առնել, որ ամեն դեպքում անօտաչու թրջող սարքերը առնվազն գործածվում են այսօր այս զորավարժությունների ժամանակ Նախիջևանի տարածքում, ինչը ամենևին ընդունելի չի Իրանի Իսլամական Հանրապետության համար, եթե հաշվի առնենք, որ դրանք իսրայելական արտադրության են։ Ավելին, իսրայելական ռազմաբազաներ կան Ադրբեջանի Հանրապետության, Ադրբեջանական Հանրապետության տարածքում, հատկապես հարավային հատվածներում, որոնք նույնպես ընդունելի եւ ընկալելի չեն իրանական կողմի համար, կան առանձին ոլորտներ, որոնցում ակտիվ պետք է համագործակցել եւ փորձել հասնել շոշափելի արդյունքների ըստիս։ Ստեղծված իրավիճակում ինչ դերակատարություն ունեն քրդերը եւ իդեմս նրանց ի վերջո ունենք աջակիցներ, թե եւս մի ախոյան։ Տվյալ դեպքում քրդերը թերևս վերջին 10-15 տարվա ընթացքում Հայաստանի համար, հայերի համար դարձել են աջակիցներ, այսպես կարող եմ ասել։ Հենց դա էլ գիտակցում են թուրքերը, հա, թուրքական հանրապետությունը, հենց դա էլ գիտակցում են, նույնը գիտակցում են նաև Ադրբեջանը։ Դա է պատճառը, որ այս օրվադրությամ փորձում են Հայաստանի եւ Թուրքիայի սահման Իգդիր Կարս նահանգների այդ հատվածը քրդաբնակից դարձնել ադրբեջանաբնակ, Նախիջևան, մասնավորապես Նախիջևանի ադրբեջանցներին բնակեցնել։ Այսինքն փորձում են կտրել հայերին եւ քրդերին անմիջական կապը, որպեսզի հետագայում ենթադրյալ որևէ միացություն չլինի ընդդեմ երրորդ պետության, տվյալ դեպքում Թուրքիայի կամ Ադրբեջանի։ Իրականում թուրքերը եւ ադրբեջանցիները երբ կատարում են երբ սկսել էին իրականացնել այս զորավարժությունները, զորավարժությունների վերջին էտապին, այսինքն միջև ամսի 7-ի, հունիսի 7-ին, հունիսի 6-ին Իրանի եւ Հայաստանի հետ սահմանակից հատվածում եղավ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարին, ով հատկապես այն տարածաշրջանը, որը պահվում էր 5-րդ այդ սահմանապահ ուժերը, այդ տարածաշրջանում նա շեշտադրումներ արեց որոշակի հետաքրքիր, որոնք իրականում տալիս է ենթադրել, թե ինչպիսի նրանք, այսպես ասած, վախեր ունեն չակերտավոր քրդերից, հետագայում հայերից եւ այլն։ Այսինքն, երբ որ եղավ Իրանի սահմանում, նա կոնկրետ ասեց, որ այստեղից ահաբեկչական տարեր են ներխուժում դեպի Թուրքիա եւ կա անօրինական միգրանտների, այսպես ասած, հոսք, իսկ երբ որ եղավ արդեն Հայաստանի հետ սահմանին, նա այստեղ ասեց, չնայած այն կողմը լավ են պահում սահմանը, նկատի ուներ հենց ռուսներին, բայց եւ այնպես պետք է զգոն լինենք այդ իր անձնական, այսպես ասած, զրույցներում, պետք է զգոն լինենք եւ թույլ չտանք որևէ գործողություններ այստեղ տեղի ունենան։ Ասել է, թե թուրքերը եւ ադրբեջանցիները շատ լավ գիտակցում են, որ չի բացառվում հայերի եւ քրդերի որոշակի հատվածում, որոշակի ժամանակահատվածում հայերի եւ քրդերի, այսպես ասած, համատեղ կամ համագործակցությունից կամ բարեկամությունից ինչ որ ծրագրերի իրականացում։ Դա թերևս այսօր եւ վաղը չի լինելու, միանշան երկարատև պատմություն է, սակայն այսօր Ադրբեջանում, հա, նախորդ չափած ունենք իրավիճակ, որ ականանետեր եւ նռնականետեր է կիրառվել, ունեցանք զոհ վերջերս, նաեւ ադրբեջանական կողմը խոսում է, որ իրենք էլ զոհեր ունեն եւ այլն։ Ի վերջո կարելի ասել, որ սա նախանշաններ է նոր պատերազմական գործողությունների։ Չեմ կարծում, որ սա պետք է ընկալել որպես նախանշաններ նոր պատերազմական գործողությունների, բայց ամեն դեպքում զգուշավորությունը ճիշտ բան է, պետք է անընդհատ սպասել պատերազմի, բայց շեշտադրել, որ հիմա կսկսվի խուճապային տրամադրությունները առաջացնել սեփական հասարակության մեջ, ամենևին ճիշտ մեթոդաբանություն չի աշխատանքի։ Ամեն դեպքում պետք է հասկանալ, որ Ադրբեջանի հետ երկարաժամկետ հեռանկարում խաղաղության հասնելը չափազանց բարդ գործ է եւ ըստ էության չստացվող մի բան։ Սա ցույց է տալիս, որ կրկնվում է նախորդ տարիների փորձը, այսինքն այն փորձը, որ մենք ունեինք նախկին շրջաններում, հատկապես 2010-ից հետո սկսած ժամանակահատվածում մինչեւ 2018 թվականը, երբ համեմատական խաղաղության այս մի տարին պայմանականորեն ընկալենք, թերևս ըստ էության ավարտվում է։ Սա նախանշան է այդ խաղաղ հատվածի ավարտի ոչ ամենևին պատերազմի վերսկսման ըստիս։ Պարոն Հովանեսյան, ապրիլյան պատերազմը այդ շատ քիչ փորձագետներ էին կանխատեսում, ունեցանք այն, ինչ ունեցանք, այսօր ըստ ձեզ նոր ռազմական գործողություններ կլինեն, նկատի ունեմ ավելի լայն մասշտաբ, հա, որտեղ պատերազմը այսպես թե այնպես։ Ընդհանրապես պատերազմական կամ ռազմական ակտիվ գործողությունները, այսպես ասած, կան խորոշել անշտորակալ գործեր, բայց եւ այնպես այս տարածաշրջանում դա անխուսափելի է։ Ես այն համոզման եմ, որ
մենք ադրբեջանցիների հետ բանակցային սեղանի շուրջ չենք կարող հասնել խաղաղության եւ ադրբեջանը վաղ թե ուշ գնալու է ռազմական գործողությունների ակտիվ գործողությունների վերսկսման եւ հենց այն բոլոր քայլերը որոնք նա կատարում է ադրբեջանական կողմը վերում է հենց դրան այն 1 տարին ինչպես նշեց գործընկերս որ այսպես ասենք խաղաղության տարի դա կարծես թե ադրբեջանը տվել էր մեզ հա ադրբեջանական կողմը քանի որ Հայաստանում իշխանություն էր փոխվել նոր իշխանություն են եկել փորձում էին հասկանային նոր իշխանությունը ինչպես է իրեն դրսևորում ինչ է անում եւ արդեն կարծես թե այս 1 տարին ժամկետը լրացել է եւ ակնհայտ է որ ադրբեջանը անցնում է 1 այլ փուլ այսինքն ցուցադրում է իր մկանները, փորձում է սահմանից այն կողմ մկաներ ցուցադրել, որը հետագայում ես գտնում եմ կամ այսպես ասած կանխորոշում եմ ճակերտներով, որ լինելու է արդեն ռազմական գործողություններ։ Ամփոփելով թեման, հա, երբ ճշտամին այսպես ասած հակառակորդը մկաններն է ցույց տալիս, մենք ինչ պետք է անենք, մի փոքր կոնե կտրվելով ներքաղաքական, հա, ինտրիգներից։ Այո, դերևս ամենակարևոր բանը, որ պետք է անել, ներքին առավելագույն կոնսոլիդացիայի հասնելն է, համախմբման հասնելն է, որովհետև տարածաշրջանը, որում մենք ենք ապրում, լի է հակամարտություններով, լի է ամեն վարքյան վտանգվելու, ամեն վարքյան փոթորկվելու վտանգով եւ այո, հայաստանյան հասարակությանը իրոք պետք է այս շրջանում, հատկապես այս շրջանում փորձել համախմբվել արտակին վտանգներին դիմակայելու համար ի վերջո չեմ կարծում որ լինի այնպիսի ներքին խնդիր, որը ավելի վտանգավոր լինի, քան արտակին վտանգն է, քանի որ արտակին վտանգը ի վերջո գալիս է սպառնալու ընդհանրապես ազգի եւ պետականության գողությանը, կարծում եմ պետք է ամեն ինչ դիտարկվի եւ հաշվարկվի հենց այդ համատեքստում։ Չափը գերա գնահատել Ադրբեջանի հնարավորությունները եւ մկանների ցուցադրությունը նույնպես ըստ էության ճիշտ չի, որովհետեւ ռազմաքաղաքական ղեկավարությունը այս պահին ադրբեջանական հանրապետությունում չեմ կարծում որ միատար է, այստեղ եւս խնդիրներ կան եւ նաեւ ներքաղաքական կյանքի առումով կան բազմաթիվ խնդիրներ, որոնք հազար անգամ մտածել են տալու որևէ էսկալացիայի կամ ռազմական գործողություն գնալուց առաջ հենց Իլհամ Ալիևին կարծում եմ այո նաև պետք է սա հաշվի առնել եւ ակտիվ աշխատել նաև այդ կետերի հետ կապված թույլ չտալու համար որևէ ռազմական գործողություն հակամարտության գոտում։ Բանով այսան եզրափակելով մեր այսօրվա քննարկումը ի վերջո կա այդ գիտակցումը որ պետք է միասնական լինել եւ հաշվի առնելով արտաքին մարտահրավերներն ու վտանգները եւ ինչպես պետք է վարվենք ցավոք սրտի այսօրվա Հայաստանում այդ միասնություն կոչվածը ներքին գոնե միասնություն կոչվածը չկա, քանի որ մենք ծայր աստիճան քաղաքականացված ենք եւ ցանկացած, ասենք, օրինակ փորձագիտական այս շրջանակներում մեր քննարկումը եւս հանրությունը փորձելու է դիտարկել որպես ինչ որ քաղաքական ուժի կողմից ուղղված քննարկում։ Եվ դա շատ վատ է, քանի որ փորձագետները երբ որ փորձում են կարծիք հայտնել, երբ որ փորձում են իրականությունը փաստերը համադրել եւ որոշակի կարծիք հայտնել, հանդիպում են մի այնպիսի հզոր այսպես ասած ալիքի, հա, որ քիչ ամնով ազգի դավաճան հանեն նաև քեզ։ Հենց այստեղ մենք չունենք միասնություն եւ մենք չենք կարողանում տարանջատել քաղաքականությունը ազգային արտաքին անվտանգությունից եւ սա մեր համար մեծ խնդիր է։ Երբ որ մենք ներքին քաղաքական այդ կյանքը դնենք մի կողմի վրա եւ փորձենք մեր արտաքին այդ քաղաքական հակ կյանքը կամ անվտանգության հարցը իսկապես մի ամուր կերպով վելուցել, փորձել գտնել ճանապարհներ եւ չհանդիպել, այսպես ասած, այն ենթագիտակցական մտքին, թե այ ինչ որ քաղաքական ուժի կողմից ուղղորդված էր այս փորձագետը կամ վելուցաբանը, ապա իսկապես մենք ունենանք հաջողություն, քանի որ վերջի վերջո պատերազմները ոչ միայն զենքերի մեջ են, այլ նաեւ փորձագիտական դաշտում է այնտեղի ունենում։ Ուսանք, որ այս ամենը կունենա հաջող եւ դրական, հա, ավարտ Հայաստանի համաշնակցության հետաքի քննարկման համար։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։